Էջմիածնում ընտրություններ են սպասվում, քաղաքացիական պայմանագիրը առաջադրել է Արգիշտի Մեխակյանի թեկնածությունը, ինչ կարծիք ունեք Արգիշտի Մեխակյանի վերաբերյալ։ Ով ընտրվում է, տրվի, մեզ ինչ կարելի ասել։ Ում կարմա սպանում ա, ում կարմա մորթում ա, ես ինչ իմանամ ինչի։ Ես ի վիճակի չեմ պատասխանելու, կներեք, ներող կլինեք։ Չէ, որպես մարդ ես իրա դեմ ոչ մի բան չունեմ։ Իրա հորն իմ լավ ճանաչում, մեր մարտական ընկերներ։ Թալիշում մի բարձունք կար։ Հիմա մենք կոչում ենք Մեխակի բարձունք։ Ես զարմանում եմ, հերը հայրենասեր, տղան ընկել է, հերը երկիր ազատագրող, հողեր ազատագրող, տղեն ընկել է այն մարդու հետևից, կայնում է այն մարդու կողքը, ով որ այդ երկիրը, հոր ազատագրած երկիրը հանձնել է ու դրանով հպարտանում է։ Ես չեմ ընտրում, չեմ ընտրի, կյանքում չեմ ընտրի։ Մատս կկտրեմ, ձեռս կկտրեմ, չեմ ընտրի։ Կասեմ ամոթ, այդքան բան։ Ամոթ, որ ընկել ես այդ մարդու հետևից, ով որ քու հոր ազատագրված հողերը հանձնել է։ Արյան գնով, կյանքի գնով։ Մեխակյանը պիտի անցնի, ոչ թե ազնիվ մարդ է, հարստություն չունի, ոչ մի բան սեփականություն մեր, ոչ մի բան չունի, ինքն է հերոսի տղա։ Ուրեմն սա Արգիշտի Մեխակյանին չենք ընտրելու, այսինքն քաղաքացիական պայմանագիրին вообще չենք ընտրելու, մնացածը կնայենք էլի, որ թեկնածուն։ Զարմանում ենք, որ ասենք իր հայրը այդքան կռվել է, ազատագրել է, տարածքներ է, ռայոններ է, քաղաքներ, գյուղեր, ոնց կարելի է ինքը այսօր այդ ամեն ինչը մոռանա։ Չգիտեմ, չեմ պատկերացնում։ Մենք չենք ճանաչում, մենք Ղարաբաղից եկած ենք, այդ մարդուն չենք ճանաչում։ Մինչև չճանաչենք, չենք կարող։ Ինքը որ ինքը Այո։ Ինչ կարող եք ասել։ Ես կասեմ, որ նրա հայրը նահատակվել է Արցախում, Մեխակ Մեխակյանը, Հա, Թալիշում։ Հա, գիտեմ։ Եվ այնտեղ Թալիշում նրա անվամբ կոչվում է մի սար։ Հա։ Ջրականը նրա հոր անունով կոչվում է Մեխակավան։ Եթե իրեն հերը հանուն հայրենիքի զոհվել է, ինքը ոնց կարա գնա հող հանձնողի թեմից կանգնի։ Ակնկալիք այն է, որ ճշմարիտ, ոչ կեղծիքներով ընտրություն լինի։ Քաղաքացիական պայմանագիրը Արգիշտի Մեխակյանի թեկնածությունն է առաջադրել։ Ճանաչում եք իրեն, ինչ կարծիք ունեք։ Ես իրեն ճանաչում եմ, բայց ընտրելու եմ Սևակ Խաչատրյանին։ Լսած եմ, բայց ես քաղաքականություն շատ հեռու մարդ եմ, շատ կիլոմետրերով։ Արգիշտին մալադեց տղա է, ինքը կարող է կավարի։ Եթե նորմալ լիներ իրանց աշխատանքը, կլիներ շանսեր, հիմա արդեն թուլացել է։ Ինչ են արել։ Հա? Ինչ են արել։ Դուք մեզնից լավ գիտեք ինչեր են արել, մաքուր չեն աշխատել։ Լավ կարծիք ունեմ, շատ լավ։ Էլ ուրիշ բան չեմ կարող ասեմ։ ԿՊ-ին դեմ եմ։ Ինչու եք դեմ։ Որովհետև ճիշտ բաներ չեն անի։ Մայրաթոռի մասին։ Մայրաթոռի մասին, այո։ Լեննագանի եկեղեցուն գրավեց։ Չի կարելի, չէ։